Առաջին վարակակիրները մեր մարզում հայտնի կարի արտադրամասից էին, ովքեր որ աշխատում էին, և կարելի ասել այդ օջախով վարակը մարզ մտավ, բայց պիտի ասեմ, որ մասնավորապես Չարենցավան համայնքում էր հիմնականում համեմատաբար մյուս համայնքների վարակի օջախը եկել, և պիտի ասեմ, որ այս պահին լիարժեքորեն վերահսկում ենք իրավիճակը, և մոտ որ վարակը հաստատվել էր, բուժվում են այս պահին, մի քանիսներ արդեն բուժման կուրսը ավարտել են և դուրս են գրվել, իսկ իրենց հետ կոնտակտ ունեցած բոլոր քաղաքացիները մեծամասամբ մեկուսացվել են Ծաղկաձորի մեր հանգստյան գոտիներում բացազատված կարանտիններում։ Իսկ առհասարակ մարզում այս պահին լիարժեքորեն տիրապետում ենք իրավիճակին, բուժհաստատությունները ուժեղացված ռեժիմով ծառայություն են իրականացնում, հնարավորությունների շրջանակներում, այդ թվում մի շարք մեկենասների, հիմնադրամների, դե իհարկե նաև պարետատան կողմից տրամադրված դիմակներ, ախտանիշ նյութեր և նաև պաշտպանիչ արտահագուստներ ենք տրամադրել մարզի հիմնական 4 բժշկական կենտրոններին, դրանք են Ռազդան, Չարենցավան, Եղվարդի Նաիրի և Աբովյանի բժշկական կենտրոնները, իսկ թիվը վերջին օրերին շատ չնչին է աճել մարզում, բոլորն էլ հիմնականում նախկինում մեկուսացվածներից են որպես կանոն և իրենց տեստերի արդյունքները հաստատելուն պես վերջին օրերի իրենց բոլոր կոնտակտավորներին հայտնաբերում ենք և տանում մեկուսացման կամ ինքնամեկուսացման։